Երբ մարդը մեղք գործեց, տրվելով պատրանքներին, նրա կամքը սկսեց հաճախակի հակվել չարին։ Եվ իմ այստեղ Հիսուսի մարդկային, որ մեր մարդկային բնությունն է, կամքը Հիսուս վերածում է որդու կամքի, որը հնազանդ է հորը, և դրա համար է ասում, բայց ոչ թե իմ կամքը լինի, այլ քո կամքը, Հայր։ Նա խնդրում է, որպեսզի այդ տառապանքների բաժակը իրենից հեռու տանի, բայց այստեղ Հիսուս արտահայտում է իր ամբողջական հնազանդությունը հոր կամքին, դրանով նաև մեզ ցույց տալով հնազանդման ճանապարհը, իրական աստվածպաշտության ճանապարհը։